Ինչու՞ ես թողնում քո մշակներին, որ կիրակի օրը պատրակի գան։ Դե, ես գալիս եմ, հերիք չէ։ Ում համար հերիք չէ։ Աստծու։ Մեղա, մեղա, ես Աստծուանու տվեցի։ Լսիր, գեղճավակ, Սողոմոն իմ Աստունը… Ներիր, վարդապետ, բայց միթե այսօր կիրակի է։ Ինչու ես արցնում։ Սպասիր, կգա պատրակի օրը, այնտեղ էլ կքարոզես։ Վերջ են մարդում թաղել է պետք, չէ։ Մեռելները որոշել են թաղել մեռելներին։ Ինչ ասացիր, վարդապետ։ Եթե ուզում ես հասկանալ, գեղճավակ, ուշադիր եղիր ասածս խոսքին։ Իսկ հիմա լսիր, Սողոմոնն ունի իր դարձի մասին մի ինքնապարսավ հիշատակարան, որպես մարդ, ով ինքնասիրության աշխարհը համայն մերծրել է իր մեջ։ Թե դու էլ ուզես դարձի գալ այդ մասին կարդաունայնություն ունենության մեջ, դուք ևս լսեք, թողեք ձեր անկայուն գործերն ու անմիտ անհեթեթ հետամտումները, խոտոր խորհուրդներին մի հետևեք, քանզի սնոտի սերմերը կցանելու և վաստակը ձեր անկայունը լինելու, թողեք անաստված ձեր մտածմունքները, ստահոտ ճառերին ականջ մի կախեք։ Կրապաշտ է նա, ով ծածկված քողով ձևացնում է իրեն բարեպաշտ, բայց կատարում է իր արջի համար անախորժ գործեր։